Օրակարգի երրորդ հարցն է, այստեղ պաշտպանելով հայոց ազգային սուրբ արժեքները, պետք է հեռացնենք Փաշինյան Նիկոլին մեր այսօրվանից սկսված պայքարի միջոցով, այսինքն հրապարակային պայքարի միջոցով. Այնուհետև ձեր աջակցությամբ և մասնակցությամբ ձևավորելով Հայաստանի ազգային պետական քրիստոնյա նոր իշխանություն, հեռացնենք Նիկոլին, հեռացնենք Նիկոլին, հեռացնենք։ Հիմա ըստ էության, ով է այսօր զբաղեցնում Սուրբ Հայաստանի վարչապետի պաշտոնը? Սուտասան Խաթեբա ամերիկահպատակ, ավելին Ամերիկայի և Թուրքիայի հպատակ ծառա Փաշինյան Նիկոլը։ Ուզում եմ ձեր աչքերի նայելով հստակ ասել, որ այո, այս 2.5 տարիների ընթացքում Փաշինյան Նիկոլը ինչ ասել է, ամբողջությամբ ստել է և խաբել։ Այսինքն հայ ազգին, հերոսայ ժողովրդին խաբող ղեկավարը, մեկ անգամ խաբող ղեկավարը ոչ միայն պետք է հեռանա, այլ հայ ազգը պետք է համախմբվի, իրեն խաբող ղեկավարի կաշին հանի, հետո նոր հեռացնի։ Պատկերացնում եք, այսօրվա Հայաստանի վարչապետը իր իշխանությունը պահում է բացառապես արտակարգ դրություն անընդհատ հայտարարելով, այսօր արդեն կարանտին հայտարարելու արդյունքում։ Մի վարչապետ, որի պետությունը իր կառավարության հետ միասին գահավիժեցրել է դեպի ճահիճ արդեն հատակը, իսկ ինքը մեկ ամսվա մեջ 3 անգամ արձակուրդ է գրել, պատկերացնում եք ինչ մարդու մասն եմ խոսում? Մի մարդու, ով 2.5 տարվա ընթացքում ամերիկա թուրքական հստակ ծրագրի արդյունքում ոչնչացնում է
ինչպես հայոց ազգային սուրբ արժեքները, այնպես էլ Հայաստանի արտաքին քաղաքականությունը, Հայաստանի տնտեսությունը, կրթությունը, առողջապահությունը, էլ չեմ խոսում սոցիալական վիճակի մասին. Այստեղից ինչ այստեղից հետևում է, որ իրոք հերոսայ ժողովուրդ, մենք սուրբ ճանապարհի վրա ենք, այսինքն ի վերուս տրված Աստծո կողմից մեզ տրված նախախնամությամբ մենք պարտավոր ենք պաշտպանելու մեր սուրբ ընտանիքները, մենք պարտավոր ենք պաշտպանելու հայ առաքելական սուրբ եկեղեցին, մենք պարտավոր ենք պաշտպանելու հայոց ազգային բանակը, պարտավոր ենք պաշտպանելու սուրբ եռաբլուրը, պարտավոր ենք պաշտպանելու մայրենի լեզուն և հայոց պատմությունը, և այդ իսկ պատճառով հերոսներ ենք, լավ, հիմա ինչ է ստացվում, 2.5 տարի առաջ արևմուտքի այլասերված ուժերի արդյունքում Հայաստանում մի խում ողմակ, մի խում, ես ենդ սորոսականերին ողմակ եմ ասում, մի խում հայկական անուն ազգանում կրող մսակույտեր, հոգիները արդեն իսկ սատանային վաճառած մի խում լակոտներ, ողջերոս հայ ազգին կամ մի հատվածին խաբելով եկան Հայաստանում իշխանության։ Ժողովուրդ, հիմա եթե նրանք քանդել ու քանդում են մեր տունը, մենք պիտի տեղներս նստենք ու սպասենք, տեսնենք էլ ինչքան են քանդում, հավասարեցնում հատակին, հա՞, ինչ պետք է անել, ինչ պետք է անենք, հերաշնենք, հիմա ավելի դաժան բանի մասն եմ խոսում։ Hi.
Հիմա խնդրում եմ բոլորիդ այն հայտարարությունները, որ լսում եք մեր ոստիկանների կողմից ամբողջությամբ պահպանել։ Մի մոռացեք, որ Միասնական Հայաստան ազգային շարժումը գալիս է իշխանության օրինապաշտ Հայաստան կառուցելու, Հայաստան, որտեղ իշխելու է օրենքի դիկտատուրան ու վերջ։ Անցանք առաջ, ինչ է այսօր իրականացնում կամ շարունակում իրականացնել Նիկոլա իր սորոսական ապազգային իշխանությամբ։ Տեսեք, մեր ընտանիքների մեջ գտնվող սրբությունները, ես ինիկատի չունեմ միայն ծնողներին, այլ մեր երեխաներին, արդեն նրանց սովորեցնում են օնլայն դասերին, նրանց պարտադրում են դասերի գնալ դիմակներով, ինչը անընդունելի է և իմ, և մեր բոլորի կողմից։ Ավելին, ձեզ եմ ներկայացնում այն նյութը, որը տպագրված է Հայաստանում գործող էլեկտրոնային լրատվական կայքերից մեկում։ Ինք մնացեք, որ կարակ ձեզ ամուր պահեք, ինչ եմ ասելու ես, որ Փաշինյան Նիկոլի թուրքապաշտ և ապազգային կառավարությունը ինչ է փորձում իրականացնել արդեն իսկ մեր դպրոցներում, տարական դասարաններում։ Կարկնում եմ, ես մեջ բերում եմ էլեկտրոնային լրատվական կայքերում հրապարակված նյութը, որը վերնագրված է սա տարական, սեռական, առողջության, այբենարան դասագրքի մեջ տեղ գտած թեմաներն են։ Ամոթ! Հիմա ուշադիր լսեք, տեսեք, ես այլասերվասները արդեն ոնց են մուտ գործում դպրոցներ։ Խոսքս հիմնականում ուղղում եմ մեր պատվախնդի ծնողներին, ոչքի պատվախնդի ծնողներ, այսինքն դուք տանը նստած հանդուրժում և հանդուրժելու եք այսպիսի այլասերվացություն, հա։ Ուրեմն, այս այլասերվացները, տեսեք, արեմուտքի, արեմուտքի այլասերված ուժերի կողմից մեզ ինչ են պարտադրում, որպեսի մեր դպրոցներում, մեր սուրբ երեխաները դասավանդվեն։ Այս տարական գիրքն է, որի մեջ խոսում են հոմոսեքսուալության մասին։ Հասկանում եք ինչ եմ ասում։
Ուշադրեցեք բոլորդ այդ թվում հեռուստատեսությամբ եւ էլեկտրոնային լրատվական կայքերով ինձ լսող մեր հարգարժան քաղաքացիները տեսեք Փաշինյան Նիկոլի իշխանությունը ինչպես է փորձում բացել մեր սուրբ դեպրոսները որտեղ մեր երեխաներն են նրան գրքեր են փորձում տպագրել եւ մացնել որպես առարկա ըստ իրենց որպես դասիրակություն խոսում են հոմոսեքսուալության մասին դուք պատկերացնում եք խոսում են առնանդամի էրեկցիայի եւ սեմնավիշումի մասին հիմա դուք ծնողներ Մեստեր եք տանը ու ինձ եք հանշում Մեստեր եք տանը ու հեռուստատեսության ինձ եք հանշում Էրսա այլասերված ուղտը որը չոքելու է բոլորի տների առաջ այս այլասերված ուղտը կամ կհամակերպեք ու այս ուղտը կչոքի ձեր տան առաջ կամ դուրս կգաք հրապարակ կգնեք միասնական Հայաստան ազգային շարժման կողքին ցխվելով կսրբեք Ամերիկա հպատակ, թրքապաշտ, սորոսական իշխանությանը ու ձեր աջակցությամբ եւ մասնակցությամբ կձևավորենք Հայաստանի նոր ազգային պետական քրիստոնյա իշխանություն։ Ara. Գնայքո։ Քայք։ Քսիգետի։ Քո բառել ապե, քո ասածը։ Հերաստենք։ Նիկոլին։ Հանգիստ կանեք տեղներդ։ Հանգիստ կանեք, լսեք ինձ ու տեսեք հաջորդ քայլը։ մեկ ներկայացուցիչ, որ պաշտպանում է
Հայաստան